թուրքի հետ ոնց դու կարաս։ Մեր գյուղից 91 թվին երկու հատ զոհ ենք ունեցել, 90-ականներին։ Այս 20 թվի պատերազմում անհայտ կորած ունենք եւ մի հատ զոհ ունենք։ Դրանց ծնողները ոնց կարան մտերմանան։ Կամ անձամբ ես, իմ երեխեն կռվել ա մադաղիսը։ Ես իմ երեխու տեսած ոնց կարամ մոռանամ։ Կամ ես էլ եռամսյա ծառայության եմ ել։ Չեմ կարա։ Երբ եռամսյա երբ եք եղել։ Հենց պատերազմի վախտով։ Առևտրով բարեկամ չեն դառնում։ Ասենք Ռուսաստանում հեսա մարդ ա եկել Ռուսաստանից, ընդ թուրքի հետ առևտուր արել ենք, օտար հողը, բայց մեր հողի վրա մենք չենք կարա։ Չի լինի այդ։ Այդ հա սուտ բան է, այդ չի լինի, դար ա պետք դրան, որ փոխվի։ Դարն էլ հայը չի կարա, եթե մինչև հիմա մենք ցեղասպանություն չենք մոռացել, մի հատ ցեղասպանություն էլ եղել ա, ոնց կարաս մոռանաս։ 120 տարի անցել ա, մենք մեր ցեղասպանություն չենք մոռացել։ Մի հատ 120 էլ հաշվի սեպտեմբերի 27-ից։ Կարան մոռանան մարդիկ։ Չէ։ Ուրեմն սուտ ա, չես կարա։ Չի լինի։ Հա փողը ստե տվիր առևտուր արար հետո, բայց քո հոգիդ կթեթևանա դրանով։ Չի լի։ Ուրեմն չի լի։